Վերևտեսելի աղջիկներ, այս մարզիլ կանի ճառել եմ, վիդեո չեմ նկարահանել։ Garinia FH211AW մոդելը։ Իր վրա չգիտես ինչի չեն գրել։ Սա գնել են Vesta-ից։ Այստեղ ուժեղացնելու, թույլացնելու տեղն է։ Իմ հետ տենց խնդիր եղել է, ես ձեզ ուղղակի զգուշացնեմ, երբ որ մինչև վերջ եմ ուժեղացնում, մաքսիմում, կարմիր լույսը վառում է, ու այդ դեպքում, երբ որ կարմիր լույսը վառում է, նշանակում է կամ դուռն է բաց կամ իր հետ ինչ-որ մի բան այն չի, ազդանշան է տալիս, որ մառաջիլկայի հետ ինչ-որ մի բան այն չի, մի փոքր դա համար միշտ հետ պտտած եմ թողնում, որպեսի խնդիր չլինի։ Ուրեմն ես դրան ուշադրություն չէի դարձրել, բայց տեսնեմ մեջի մառոժնին հալվել է, բայց ամենաուժեղի վրա էր դրած, ու ես մտածեցի, որ փչացած է, լավ չի աշխատում։ Հետո կարմիր լույսը, որ վառում էր, դա հազանգի ազդանշանն է։ Մի փոքր հետ պտտեցինք ու կարգավորվեց, հիմա նորմալ սառցնում է, բայց ինձ թվում է իրաց տված մինուս 15-ն է չի, ուղղակի ես ջերմաչափ չունեմ, բայց որ ունենայի կարող էի չափել մի հատ տեսնեի։ Այստեղից որպեսզի բացես ջուրը թափի, տարին երկու անգամ ասել են պիտի անջատես, հալածնես, այստեղ բալանու տեղն է ու այսպիսի ռուչկա, ասեմ որ ուրիշ մառազիլկաներ որ տեսել եմ, այսպես ռուչկա չի ունեցել, ռուչկաով այսպես շատ ավելի հարմար է բացվելը, ոչ թե ձեռքդ կոխես տակից բացես։ Այսքանը հիմա ինչ ունենք այստեղ, ինչ-որ բաներ կապիտի պահածուներ, բաներ դնենք, ամեն բան չի, որ դրած այստեղ, բայց հիմնականում ձեռքի կոմպոտներ, որ հիմիկվա խմելու համար է պետք, ոչ թե ձմեռվա համար էլի։ Հետո ես որ այսպես սառույց է բռնում, դա նորմալ է, ես սկզբից հենց գիտեի, երևի դարակը չի լավ փակվում, դրա համար է սառույց բռնում, դա նորմալ է։ Այս գարենիայի էլ ինչ ինձ դուր եկա, որ այս զամբյուղներից երկու հատ էր, վեգայում տեսա այս չափը, այս չափի մառաջիլկան հետո ուներ մի հատ զամբյուղ, բայց երկու զամբյուղով ավելի հարմար է, առաջի օգտագործման բաները, որ այստեղ դրվի։ Այստեղ նաև դնում եմ համեմունքներ, որ շուտ դիջությունքնի, չպչանա, ինչ մալինա, մալինա շատ քիչ եմ սառացրել, այդ ամենա սիրուն մալինաներն ենք սառացրել, այնտեղ մոնր, դրանք հիմա կարևոր չի, այստեղ ինչեր կա, հիմնականում այսպիսի պաչկաներով կամ պլաստմասի ամաններով ենք դնում, սա ուղղակի այսպես ամանով չենք դնում, ուղղակի այդպես դնում ենք, սառցնում ենք, հետո ամանը հանում ենք, որ իր ֆորման ընդունի։ Ուրեմն նաև շատ կարևոր է, որպեսի դուք մսերը, երբ որ սարցնում եք, համ կիլոն գրեք, համ գրեք ինչի միսը, համ էլ վրան գրեք։ Այս թղթես կոճներն է, որի վրա ես գրել եմ, այստը փափուկ միսը, մի փոքր կրճիկներ կար, տենց գրել եմ, որ իմանանք, որ եղբորս ատամիտակ տենց ինչ-որ բան ակնում է, չի ուտում, դրա համար, որ իր համար անգամ չսարքենք, այս այդպես։ Այսպես արդեն սան գիտենք, որ փափուկ մսերն է, էլ չեմ գրել, հայց ինչ եմ արել, այս կողմը բացեցի, որ տեսնեք, որ այս մյուս կողմը մի փոքր բարձր է, այս ներքևինից, ես հանեմ, որ տեսնեք, այս հատվածն է, ուզում ձեզ ցույց տամ, սա մի փոքր բարձր է տակի մասից, այստեղ այն բաներն ենք դնում, որ ավելի հաճախ ենք օգտագործելու, այստեղ լիքը բաներ կա, որ չգիտեմ, որ ինչ է, այս միսը ես ոնակ սիրում եմ, բայց ինքը գիտեք չէ, որ մուսուլմանական միս է, մորթված է մուսուլմաններին համապատասխան ձևով, իսլամիկ, ու այդ երկը սորով, ըհը,
ეს გოგნა რო ბარცრა ეტა რმო ფარმარა. ის ნახეთ მიქანი ჰათბანემ ზარცრე ლოლიკ ძმრანე ტოლმა იმეშ თნელუ მიქანი ათე კტრტაც ვორ ბანერ გავორ სარქმემ კტრტაც პეტკა. Եվ եւի տոլմայի համար բան եք զառացնեմ մի փոքր բադրջան, մի 4 հատ եւ բան՝ բիբար։ Պամիտոր կարող եմ մի քանի հատ զառցնեմ։ Այստեղ պրոստո կոֆե եմ դրե արաբիկայի, որ մարազիլկայի մեջ որ միս եմ դնում, հետո հոտ եմ առնում, որպեսզի մարոժնուն չկպչի հոտը։ Այստեղ շոկոլադներ ա կիլոյով, դրանք էլ էլի շուտ հոտ կպնում։ Տենց դրել եմ, որ հոտ չկպնի, որովհետև օրերը շոգ էր, արդեն նախագին շոկոլադ թափել եմ։ Այս պրոստը ջուր, որ ես անդադ խմում, ես հանեմ հետ կա, ինձ պետ կա։ Այ։ Երևի թե այսքան է, ուրիշ բան չկա, մեկը շատ կարևոր է, այս երկար արդեն բացած թողեցի, շատ կարևոր է, որ լույս կա, ոչ բոլոր մառազիլկաներն ա, որ լույս ունի, այդ էլ պլյուս է։ Վերջ, այսքան է, վեստա մանրանկարանք բան ա լինում, ակցիաներ ա լինում, կարակ գնակ առնեք, մարոժնու ընդությունը ստուգենք, նորմալ ա։ Վերջ, փակեմ երևի, սրանք ինչովը հարմար, երբ որ տարողունակ ամաններ եք դնում, այս տեսակը ոչ թե սառցարանի երկարավուն տեսակը, երկու տեսակն էլ իրատեխն ունի, բայց այս տեսակը հարմար ա մեծ բաներ սառացնելու, օրինակ խոզի բութ դնելու, մեծ շշով բաներ դնելու համար, իսկ նրանք դարակներ ավելի փոքր ա, այդքան էլ հարմար չի։ Ցանկալի ա երկուսից էլ ունենալ, բայց եթե պիտի մեկն ունենաք, սա ավելի հարմար ա, ուղղակի այն ամենատակից բաներ հանելու համար մի փոքր դժվար ա տրանալ, հանելը, դրա համար պիտի տակը դնեք այն բաները, որ ավելի ուշուշ եք օգտագործում, ավելի շատ օգտագործվողը վերևը դնեք կամ այս սանդուղների մեջ դնեք, բանալ այս կողմը դնեք, որ ավելի հեշտ կարողանաք հանել։ Թերևս այսքան է, ուրիշ ինչ պիտի ասեի, փակեմ նոր խոսեմ, հա, սրա մեջ շատ լավ կարող եք սառացնել կաբաչկա, բրոկոլի, բայց կաբաչկան ավելի շատ երեխաների համար ճաշիկներ սարքելու համար վիտամինացված, բայց եթե դուք կաբաչկան ժարի տանեք, հետո ուտեք, կտրտած վիճակում դնում ենք էլի, հաստատ ձեզ դուր չի գալու, այդ մամաների համար, որ կաբաչկա, բրոկոլի, տենց բաներ կարաք սառացնել, բրոկոլին մի փոքր շոգ է խաշել, նոր դնել, բայց դե կաբաչկան չենք շոգ է խաշում, ժարի տանելու համար հեչամով չի խորդ չեմ տա, իսկ բանի համար, այդ անոն ինչա, երեխաների համար սուպիկներ պատրաստելու համար միանշանակ խորդ կտամ, շատ լավ մնում ա, այսենց մեկ երկու հատիկով հանեք, ճաշիկների մեջ գցեք։ Տոլմայի համար բիբարը, կանաչ բիբարը ես կսառացնեմ, երևի թե մի հատ կխաշեմ, կհանեմ, թեթև, ուղղակի որ կոտրվի այդ իրաբանը, որ ցուրտը չտանի, լոլիկ այդքան ինձ համար կարևոր չէ, կարա ցուրտը տարած լինի, որովհետև լոլիկը պալյուբոմո մեջի տոլմայի մեջ որ լինում ա, չենք էլ ուտում, պրոստո համապահովելու համար ա, բայց բանը, բիբարը տենց կարելի անել, նաև բիբար մի քանի հատ է կտրտած և լոլիկ, մանր կտրտած կսառացնեմ և պիցաների համար օգտագործելու, և որոշակի բաներ կա, երբ որ մսի հետ տապակում եմ սիրուն բաներ եմ սարքում դուխովկա դնելու, պետք ա լինում էլի, այդպես, սրա մեջ կուկուռուզել են սառացնում, ու տենց ով ինչ ուզում ա, սրա գինը 165 էր, մեկ-մեկ ակցիաներ ա լինում, իրա գինը ավելի թանկ ա, երկու քանի հազար ա, պիտի նայեք ակցիաների ժամանակ վերցնեք, եղնում ավելի էժան ակցիաներ ա լինում, թերևս այսքան է, բայց ահագին բան ա իրա մեջ տեղավորվում, ես ժամանակ ճիշտ ասած չունեմ, բայց արդեն ցանկանալու, արդեն ամառը պրծտում ա, կարելի ա գոնե մի քիչ բրոկոլի, ծաղկակաղամբ, տենց բաներ մի քիչ սառացնել, հա, այստեղ շատ մեծ քանակությամբ ես լոբի շատ եմ սիրում ու դիետիկա, ես ամբողջ ես մի կոմը, տենց որ շարած ա, սա լոբիներն ա, կանաչ դեղին լոբիներն ա, հա մի երկու հատը միս ա, այսպես, հա միս ա սա, բայց մեծ մասը այստեղ լոբիներ ա, էդ էլ իմացաք, այնտեղ էլի բաներ կա, իսկ տեղյակ չեմ ինչեր ա, այստեղ էլ ինչ որ միս ա,
Ինչի միսը չգիտեմ, բայց ասեմ, մամաս այդ պահին հոգնած է լինում, առանց գրելու դնում, հետո ինքն էլ է մոռանում ինչ է, ես, եթե ես եմ դնում, ես անպայման գրում եմ ինչ է, նոր դնում եմ, որ հետո չմոռանամ։ Պղպաղակների հետ կապված է, պրոստ ես անգամ սրանք առա, ես կերա ինձ շատ դուր չեկավ, Երևան կաթինը մենակ կիլովն է ինձ դուր գալիս, սպիտակը կիլովը, կարիշնիվին էլ է համով, թղթի բանով որ լինում է կիլոանոց, կապուչինոն էլ ինձ ոչինչ, ինձ աշտարակ կաթի կապուչինոն է դուր գալիս, մեկ է սա Երևան կաթից է ոչինչ, վրայի շոկոլադն էլ ինքն է ոչինչ, բայց որ ասեմ դեռ շատ համով չէ, այդ պրոստը խանութին այդ պահին այդ աղը, այդ աղը մաման, բայց եթե համեմատած ուտեք ես թե ես տափակ տեսակը, երևի թե կլորը, սա այդքան էլ ոնց որ համով չէ, դե Grand Candy-ն էլ մի հատուկ ենց մի երկու բան եմ սիրում, բայց շատ յուղոտ ուտել չի լինում, այսքան աղջիկներ ջան, հա, այս մալինարենը հատիկ-հատիկ ենք սառացրել նոր լցրել իրար վրա, որովհետև հետո կպչում է, նույնը լոլիկները, բայց նոր ամտքովս անցա, ես շատ եմ սիրում պիցան բանով, պոմիդորով, անպայման պիցայի համար կկտրտեմ, տենց կսառացնեմ, մի քիչ մի բար կսառացնեմ, ըղնումա ինչ-որ փլավներ բաներ եմ անում, ոսպով բան, սիրում եմ, որ մի քիչ բանա լինում, բիբարը կտրտած լինում, կարելի է նաև բիբարը թեթևակի շոգի խաշել կեսն է տենց ծառացնել, թեկուզ կտրտած է մի հատ ուղակի կոտրվի, այդ մի հատ երա հանես, որ կոտրվի սուրտը չտանի, լոբիներն է բոլորն է մի հատ թեթև շոգի խաշածը նորադրած, ես քանը, իսկ սրանից գոհենք, թեթև գոհենք, բաբշատը գոհենք, բայց երբ որ մեկ-մեկ թուլացնում ուժեղացնում էի, այստեղից պիտի զգուշ լինենք, եթե հենց ավել եղավ, ամենաուժեղի վերադրեցինք, ինքը ավտոմատ ահազանգի է, ազդանշանն է միանում կարմիր, այսինքն որ իր հետ ինչ-որ մի բան չի ու չի սառացնում, սկսում է իր մեջ ավտոմատ ինչ-որ բաները խառնվում ու ինքը էլ չի սառացնում, եթե դուք այս ֆիրման կառնեք, մինչև վերջ չուժեղացնեք, մի փոքր այս բանից հետ տվեք, մի աննշան հետ եք տալիս, արդեն օքեյ սառացնում է, և կարծում եմ այս գրածի նման մինուս 15 գուցե չի անում, ուղղակի ջերմաչափ չունեմ, որ մի հատ չափեմ, տեսնենք ինչքան է, այսքան աղջիկներ ջան, լավ եղեք, առողջ եղեք, էլի բաներ ունեմ պատվիրած, Wildberries ցեմած միքսերի պատվիրը, բայց ժամանակ չի լինում, այժմ միքսերը էլի, ժամանակ չի լինում, վիդեոն եմ կանեմ, օբշի տունը ռեմոնտի մեջ է, այս էլ խառը տեղ է պրոստը դրած, կողքերը սաղ թափրտած է, դրա համար չգիտեի ոնց նկարեմ, որ մի քիչ սիրուն էր եվա, կողքը բիլասոս, միլասոս, տենց խառը մարը, բայց ես, ես վեգայիտ պիտի առնեի, վեգայիտ ես կներ ուրուս չեկավ, Hisense էր, չգիտեմ ինչ ֆիրմա էր, կորած մոլորած սրա վերաբերյալ YouTube-ով լիքը օծիվներ բերեց լավ, պլյուս դրան ես բրնակը շատ շատ հարմար է, իսկ նա պիտի անցա ձեռքը տակից տանես, որ բացես, այդ առումով ինձ համսա գրավեց, որ ես սառա, համ այդ զամբյուղիկները գրավեց, որ երկու զամբյուղ ունի, իսկ այդ որ ինձ սարչում է, հա տակը ոնց որ ֆոլգա է, սա օքեյ է, այդ նորմալ է, որ ինձ սարչի սառուց բռնի, որ մատերիալը պրոստ այս ինձ սպիտակ է, ֆոլգա չի, դրանք ինձ չի սարչում, նրանք ավելի սառը օդափչում, իսկ որը կտեսնեք ֆոլգա, դա նշանակում է այդպես սառուց ապրնելու, այդ իմացեք, այդպես մեկ է լույսներ պլյուս ու այս դարակները զամբյուղիկները, որ երկու զամբյուղ ունի, ասում են զամբյուղիկներ ծախում են, կարելի է այլի առնել, պրոստը մտածում եմ մի հատ է առնենք, բայց արդեն ինչ-որ մի բան այստեղից հանելուց պիտի ստիպած զամբյուղը վերցնենք, արդեն ոչ թե կողմ ենք ընտանենք, այլ ստիպած վերցնենք զամբյուղը ծաներ, որ այստեղից ինչ-որ բան հանենք, դա համար պետք չի, այս երկուսը հերիք է, բայց մի հատը քիչ է լինում, դա համար ինձ Գարենյան ավելի դուր եկավ, համ լույսը, համ բանալի կա, բայց բանալի դե տանը պետք չի, չգիտես երբ պետք կգա, համ էս բռնակը, համ էս զամբյուղները, վերջ, առողջ եղեք, լավ եղեք,